իր գլխին ասա, թողել էր տանը, որ մնար հիշատը իրանից։ Մեր կապերը շատ պինդ էր։ Խելացի, հանգիստ, բարի բնավորություն ունեցող երեխա էր։ Սիրով էր ծառայում ու ինքը սիրով անում էր իր գործը, մեքենաներն էր նորոգում, դրա հետ մեկտեղ բարում էր հացի մեքենա, հաց էր տանում երեխաներին։ Տղաներն ասում են, եթե գորը չլիներ, այդ 250 հոգին իմի չկանք։ Գորի շնորհիվ եմ, որ տղաները կան իմի։ Վերջին անգամ խոսել եմ ամսի 5-ին, ասեց հաստի տանեմ երեխաներին, այս կան ժամանակ չեմ գնացել, բայց վաղը պտի հաստանեմ, մի ժամով գնալու եմ, հետ կամ։ Իրա դեպքը կատարվել է իմ զանգելուց կես ժամ հետո։ Տղերքին չի թողել ոչ հացով, ոչ ջրով, ոչ մի բանով, ասենք ինքը չի թողել, որ ասենք նեղվեն։ Դրա համար էլ օրը 2-3 անգամ ինքը բարձրացել իջել է։ Կրակոցի ձայները ես լսում էի, հարցնում էի Գոր ջան, եթե դու չհաստում ես, այս ինչ կրակոցի ձայներ են։ Ես սկսում էի խոսել, ինքը սկսում էր արդեն երգելը, չգիտեմ ինչ էր կատարվում իր հետ։ Հարավեցյան Գորս գնալուց իրեն ընկերները, տղաներն ասել են Գոր ջան, մի գնա, ասել Աստված մեծը, գիտեմ ամեն անգամ, որ հետում եմ ինչ արնում, ոչ մի բան, այս անգամ էլ բան չի լինի։ Ամեն վարկյան գիտեմ Գոր այս ամի տեղից դուրս կգա, լրացնել չի լինում, լրացնել չի լինում։ Ամեն ինչն էլ իմ համար թանկ է հիմա այս բանը, ամեն ինչը, որ վերաբերվում է, որը պատկանում է իրեն։ Գորս հիշատակից մնացես, որ զովելուց իրա գրպան նայվել, իրա ընկերը հանել էր, մեկ էլ իրեն մեքենան, որ իրա վերջի զանգին նվիրել է իրեն, ինքը ոնց գնացել է, մեքենան էր ցվել կանգնացա։ Ամեն ինչ կտայ, ամեն ինչ կանեի, մենակ մի պա ես իրեն տեսնեի։